Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հարգելի գործընկերներ, 34 տարի առաջ այս օրը այս դահլիճում Գերագույն Խորհրդի կողմից ընդունվեց Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագիրը, որը դարձավ մեր պետության իրավական դաշտի առաջին անկյունաքարը։ Անկախության հռչակագրով ազդարարվեց մեր բազմաթիվ սերունդների իղձի իրականացման մասին, սկսվեց անկախ պետականության վերահաստատման գործընթացը։ Անհրաժեշտ է նշել, որ մեր անկախության հռչակագիրը այլ երկրների անկախության հռչակագրերի նման ունիշներ սահմանեց ոչ միայն կարճաժամկետ, այլև երկարաժամկետ խնդիրների վերաբերյալ խնդիրներ, որոնց լուծման համար մեկ սերնդի ջանքերը կարող է և բավարար չլինել։ Այսօր մենք իրավիճակի խոսք ենք ասում անկախության հռչակագիրը ընդունած Գերագույն Խորհրդի բոլոր պատգամավորների մասին, նրանք ըստ էության Հայաստանի Հանրապետության հիմնադիր հայրերն են։ Հանրապետականներիս համար հատուկ հպարտություն է այն, որ մեր կուսակցության հիմնադիր նախագահ Աշոտ Նավասարդյանը եղել է անկախության հռչակագրի ընդունման ամենանախանձալի խնդիր պատգամավորներից մեկը։ Մեր երկրի հիմնական օրենքի ամենասկզբում ասում է, որ մեր սահմանադրությունը հիմնված է Հայաստանի անկախության հռչակագրում հաստատագրված հայոց պետականության հիմնարար սկզբունքների և համազգային նպատակների վրա։ Այս դրույթը վերջերս դարձել է ոչ միայն արտաքին թշնամի, այլև ներքին դավաճան ուժերի շահարկման առարկա։ Մենք դեմ ենք սահմանությունում անկախության հռչակագրի հեղումը վերացնելուց։ Այս առումով հարկ է նշել, որ մեր սահմանությունը ու նրա հիմք անցկացող անկախության հռչակագիրը բազմիցս բծախնդիր ուսումնասիրության է ենթարկվել ամենահեղինակավոր միջազգային մասնագիտացված կառույցների կողմից, ու դրանցից որևէ մեկը երբեք այդ փաստաթղթում հակաիրավական կամ ծայրահեղական որևէ դրույթ չի նկատել։ Հարգելի գործընկերներ, մենք ողջունում ենք Գերագույն Խորհրդի պատգամավորների նախաձեռնած այս միջոցառումը և մաղթում ենք հաջող ընթացք։ Շնորհակալություն։